Ասում են փաստորեն, որ դուք կգնաք ՀՀ սահմանադրությունը կփոխեք, հանրաքվե կանեք, որից հետո կստորագրեք այդ պայմանագիրը, նոր մենք սահմանը կբացենք։ Հասկանում ես, սահմանի բացումը ընկավ եւս 1 տարի հետ։ Բացատրում եմ, սիրելի հայրենակիցներ, ուշադիր լսեք, որովհետև երբ որ ասում է խաղաղության պայմանագիրը կկնքեք նոր, մենք սահմանը կբացենք, իսկ Ադրբեջանը խաղաղության պայմանագրի կնքման համար ունի այլ նախապայմաններ, որը վերաբերում է սահմանադրությունը փոխելուն, դրան գումարած, ասենք, անկլավներ տալ, բանի, ինչ կա տալ, հանձնել, ադրբեջանցիներին բերել, ստե բնակեցնել, ձեր տներ բերել, ձեր դեմի հարևանը մինչև ադրբեջանցի չլինի, չտեսնեք, որ պատերազմի ժամանակ գլուխները կտրողներից մեկն է, չեք հանդարտվելու, դուք չեք սթափվելու, ես չեմ հասկանում։ Կարող է նյարդայնանում եմ, բայց կարպիս սա է դա։ Մարդը ասում է, ախպեր ջան, սենց կլինի, այս պայմանները մենք նոր կստորագրենք։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ։ Իսկ դուք մտածում եք, որ դուք գնաք հանրաքվե անեք, սահմանադրությունը փոխեք, իրանք գալու են ասեն ստորագրում ենք։ Այդ վաղտ էլ ես չեմ բացառում, որ այդ վաղտի կասեն կներեք, այն երկիրը, որի հետ մենք հարաբերություններ ուզում ենք կարգավորենք, այնի ուրիշ երկիր էր։